Корни Кристаллайн Амовджуж Патмаканах Пюриц. Մարտի 1-ի գործով դատավարությունը 3 տարի է մոտ արդեն ձգվում է այս դատավարությունը եւ ինչպես տեսանք 3 սահմանադրական դատարանն անվավեր հակասահմանադրական ճանաչեց Հայաստանի քրեական առազգրքի 201 հոդվածը, որը սահմանադրական կարգի ենթադրյալ դատարանի գործի հիմքն է։ Ձեր մեկնաբանությունը սահմանադրական դատարանի որոշման հետ կապված, սպասել է այս որոշումը թե ոչ, հաշվի առնելով որ դուք արդեն մոտ 3 տարի, ինչպես խոսքի սկզբում նշեցի, բոլոր միջազգային ատյաններով եւ ոչ միայն բարձրաձայնում եք, որ այսպիսի հոդված պարզապես չի կա եւ սա հակասահմանադրական է, որը առաջադրել է երկրորդ նախագահին։ Համեցեք։ Ինձ թվում է դուք հարցով ինձ էլ պատասխանելու բան չթողեցիք, որտեղ իդոք մեղադրանքի առաջադրման առաջին օրերից էլ հայտարարել ենք, որ այս հոդվածով հնարավոր չի մեղադրանք առաջադրել, բացի այն, որ դա պաստորեն անորոշ հոդված էր եւ ինչ էր անորոշ, զուտ մեր կարծիքը չէր, որտեղ ոչ մեկ առ այսօր, ոչ դատավոր, ոչ դատախազ, ոչ քննիչ չի կարողացել այդ հոդվածում ներկայացված տեքստը մեկնաբանել, չի կարողացել ասել ինչ ենք հասկանում այս տեքստով։ Բոլոր դատական նիստերի ընթացքում այդ հարցը բարձրաձայնել ենք։ Դատախազության առավելագույն ջանքերը գալիս էին բանելու, որ իրենք համարում են դա սահմանադրության խախտում, ցանկացած խախտում, իսկ դա ստացվում էր, որ պետական ցանկացած պաշտոնյայի կողմից որևիցե իրավախախտում կատարել է, ենթադրում է սահմանադրական կարգի տապալման ինչ-որ հոդված, որը դրա անվանությունից դուրս էր։ Եվ պատահական չէր, որ չէին կարողանում, որտեվ իրավաբանորեն հնարավոր չի դա մեկնաբանել։ Նման կարծիք նաև հենց եկավ Վենետիկից, որ նման հոդված չկա ոչ մի երկրում պրակտիկայում, իսկ տեքստը այնքան անհասկանալի է, որ նույնիսկ ուղում էին կատարել թարգմանության հնարավոր սխալներին, չէին հասկացել տեքստի ինչի մասին է։ Ու մենք պնդում էինք, որ չի կարող լինել այս հոդվածը, չի կարող մեղադրանք առաջադրվել, եւ հաստատ սահմանադրական դատանը դա հաստատեց։ Իհարկե շատ կարեւոր է նաեւ որոշման բովանդակությունը, որտեղ հետաքրքիր է, այսինքն հետաքրքրության իմաստով է կարեւոր, թե ինչ եզրահանգումներ, հատկապես մեր որ դիրքորոշումների հետ են համաձայնվել, եւ Միետի եւ Վենետիկի հանձնաժողովի կարծիքները ինչքանով են արդարացված այդ որոշումներում, բայց վերջնական տեսանկյունից անկախ այնտեղ ինչ ա գրած, ամեն դեպքում որոշումը շատ է ստակա, որտեղ համանդրական դատան ունի հնարավորություն օրինակ ճանաչել սահմանադրության համապատասխանող իր մեկնաբանությունների շրջանակում, որը կարող է քննարկման առարկա դառնալ, հասկանալ նման որոշումը այս գործի ճակատագրի վրա կարող է ազդել թե ոչ։ Իսկ այս պարագայում անկախ բովանդակությունից որոշումը վերջնական է եւ քրեական օրենսգրքի հետ հոդվածը չկա։ Պարոն Ուդայ, երեք դուք, այսինքն Ռոբերտ Քոչարյանի փաստաբանական թիմը հաղորդակցություն տարածեց հայտարարություն, համաձայն որի ըստ էության 537 օր երկրորդ նախագահ այս հակասահմանադրական հոդվածի պատճառով եղել է անազատության մեջ։ Ինչ է սա իրենից ներկայացնում, նպատակը որն է, ինչու այսքան ձգվեց այս պրոցեսը, ինչու էին, ինչի էին փորձում գնալ, դուք եւ ձեր գործընկերները բազմիցս նշել են, որ այստեղ իրավական որևէ գործընթաց չկա, հիմքը բացառապես քաղաքական է, բայց այդուհանդերձ դատավարություններ ընդհանում ենք տեսնում էին որոշակի բուրը քննարկումներ անգամ դատարանի նիստերի դահլիճում, նպատակը որն էր այսքան ձգձգելու եւ ինչու էր այսպես ասենք նաեւ հապաղում սահմանադրական դատարանը։ Սահմանադրական դատարանը շուրջ 1 տարի գործ չքննեց, որտեղ կարծիքներ էր սպասվում, հետո ինձ համար էլ այնպես մի քիչ անհասկանալի, բավականին հեռու նշանակեց դատական նիստը, որ կարող է լինել դեռևս անցած տարվա օրինակ սեպտեմբերին, հոկտեմբերին, նա արդեն հայտնի է, որ որոշ հանգամանքներ թույլ չէին տա այդ իրավիճակում երկրի որոշումներ կայացնել, բայց եթե բարոդ իրականացնող մարմինները միտում չունեն այն ակնհայտ ապօրինի հետապնդում իրականացնելու, իրենք այս հոդվածով մեղադրանք չէին առաջադրի, նույնիսկ եթե հոդվածը ամենավորոշակի հոդվածը լիներ։ Ինչի՞ որտեվ այդ հոդվածը նոր էր, ընդունվել էր 2009 թվականին, եւ հենց այդ հիմքով նախկինում այս դատախազությունը դատարացրել էր հետապնդումը, այսինքն միջնորդել էր դատանի 7-ի գործով հետապնդումը դատարացնել, ինչպես նաեւ քննիչը Նիկոլ Փաշինյանի դեմ էր հետապնդումը դատարացրել, որտեղ Նիկոլ Փաշինյանին այդ նույն մեղադրանքը առաջադրված էր պետական իշխանությունը յուրացնելու։
Հիմա եթե իրանք սկզբունքային են եւ եթե միտում չկար ապօրինի գործողությունները, ես հոդված ուղղակի չէին կարող դնել ամենապարզ իրավական մեկնաբանության, որ նոր հոդված եւ չի կարող նախկին դեպքերի վրա գիրառվել, սակայն դա իրենց հետ չփահեց եւ միտում ակնհայտ էր, որ ուղղացա պարոն Քոչյանի իրավունքները սահմանապակելու, հատկապես ազատությունը սահմանապակելու։ Դրա նաև ցուցիչը այն, որ երբ որ պարոն Քոչյանը կանգի տակ էր, որովհետեւ մեկը չէր անհանգստանում դատական պրոցեսի ձգձգման հարցերում, օրինակ չէին անհանգստանում, որ դատանը 2-3 ամիս դատական միջ չի անում եւ առ այսօր չհիմնավորված է բժշկական անհրաժեշտությունից ելնելով բացակայում, որովհետեւ մեկը չէր դժգոհում ձգձգումից, երբ որ Արմեն Դանելյանը կալանավորել էր պարոն Քոչյանին եւ գործի նյութերը չէր ուղարկում, առաջի այցանում վերսկսվելու շուրջ 2-3 ամիս էլ այդպես ուշացավ գործը։ Ասում են նորմալ է, դա ինչ դատական պրոցեսներ են, ընթացքը դատավարական նորմեր են, այնպես է պետք ալինի, չնայած որևիցե նորմ գրված չկար։ Բայց երբ որ մենք իրացնում ենք մեր իրավունքները, ներկայացնում ենք միջնորդություններ, ներկայացնում ենք բացարկներ այն բաներից հետո, երբ որ աղաղակող փաստեր են առաջ գալիս դատավարության մասնակիցների կանխակալության մասին, այս մեղադրում են դատական պրոցեսը ձգձգելու մեջ։ Ու արդեն հասկանալի է, որ եթե պարոն Քոչյանը կալանավորված է, նորմալ է, որ պրոցեսը ձգվի, եթե ազատության մեջ է, արդեն անհանգստության տեղա տալիս։ Ու նաև օրինակ բարձուցիչը, որ դատախազությունը, այսինքն քնչական մարմինը դատախազությանը սկողության տակ գործում ներգրավել էր 800-ից ավելի վկաների, որոնք ակնհայտ է, որ չգիտեմ 5 տարուց ոչ շուտ բոլոր վկաները կհարցակվեին, էլի նպատակը մեկներ, ապահովել կալանքը ամեն գնով եւ դանդաղ այդ պրոցեսը տանել, լավ հասկանալով, որ պրոցեսը վերջնական ավարտ չի ունենալու, բայց ինչքան հնարավոր է երկար այլ անազատության մեջ։ Պատահական չի նաև, որ օրինակ Հանրապետության գլխավոր դատախազը ներկայանում էր բացառապես այն դատական նիստերի, որոնք վերաբերում էին պարոն Քոչյանի ազատությանը։ Երբևէ չի ներկայացել դատական նիստի, չգիտեմ, մեղադրանք ներկայացնելու, ինչ-որ դատավարական հարցի վերաբերյալ դիրքորոշում հայտնելու, եւ դա էլ ցույց է, որ իրեն Սահմանադրական կարգը Հայաստանի Հանրապետության հետաքրքիր չի եղել, իրեն հետաքրքիր է եղել իջեցված պատվերը պարոն Քոչյանին անազատության մեջ պահելու։ Պարոն Քոչյան, ինչպես գիտենք, մեղադրող կողմը ձեզ է մեղադրում դատական պրոցեսները ձգձգելու մեջ, պաշտպանող կողմը ասում է, որ դատախազությունն է ամեն կերպ ձգձգում այս գործընթացը։ Հիմա այս գործընթացը ինչ փուլ է մտնում, հաշվի առնելով, որ ըստերության այս հոդվածով դադարեցվում է Ռոբերտ Քոչյանի նկատմամբ հետապնդումը եւ ինչպիսի դատական նիստեր են ընդանալու, ինչ է դեր ունենալու հետագա դատական նիստերում։ Դե տեսեք, երբ որ հատուկ քնչական ծառայությունը գործով ներգրավում է 4 ամբաստանյալ, արդեն ակնհայտ է, որ այս գործը տևականա լինելու, որտեվ յուրաքանչյուրը ունի իրավունքներ, յուրաքանչյուրը իրավունքներից կարող են խախտվել, յուրաքանչյուրը հանդես է գալիս միջնորդությամբ եւ դատական պրոցեսը չգիտեմ 4 անգամ շատանում է տևողությունը, երկարումը։ Ունդ որում, երբ որ նման առարեշտություն չկար ու նաեւ այս գործի սլակներից մեկն էլ ուղված էր բանակի գեներալների դեմ, պետք է իրականակալային, որ իրենց սկսած արշավը նաեւ իրենց համար բացասական հետևանքներ ունենալու է գործի տևականության տեսանկյունից։ Հիմա այս հոդվածը, երբ որ դուրս է գալիս, 4 ամբաստանյալներից 2-ի վերաբերյալ ընդհանրապես հետապնդումը դադարեցվում է։ Չէ, բոլորի նկատմամբ 300+1 հոդվածով դադարեցվում է եւ պարոն Օհանյանը եւ պարոն Խաչատուրովը վարույթից ընդհանրապես դուրս են գալու։ Վարույթը շարունակվելու է պարոն Գևորգյանի եւ պարոն Քոչյանի վերաբերյալ այլ մեղադրանքներով, կաշառք ստանալու դրվագար գիտեք Սիլվա Համբարձումյանի ցուցմունքի հիման վրա եւ դրա հետ ածանցված նաև փողերի լվացման ինչ-որ մեղադրանք են առաջադրել պարոն Գևորգյանին, այդ մասով շատ ավելի համառոտ է, շատ ավելի արդյունավետ քննություն կշարունակվի։ Վերջին դատական նիստում ի նշան ողոքի դուք լքեցիք դատական նիստերի դահլիճը, Ռոբերտ Քոչյանի պաշտպանական թիմը լքեց դատական նիստերի դահլիճը, կխնդրեմ եւս մեկ անգամ նշել ինչն է պատճառը եւ որն է լինելու ձեր հետագա գործողությունները, արդյոք ներկայանալու եք դատական նիստերի թե ոչ ամեն։ Հիմնական պատճառի մասին դատական նիստով կհայտարարենք, որտեվ դեռևս 3 շաբթի օրը հավանաբար պետք է քննարկվի մեր վարկածի շարժառիթները, բայց ցուցիչը նա է, որ ի տարբերություն նախորդ դատական նիստերի, այդ իջեցված պատվերը ակնհայտ ճանապարհով էր կատարվում,
որտեվ եթե լավ նախկինում դատախազությունը դատարանը հանդես են եկել նույն ճանվարում եւ փորձել են սահմանափակել իրավունքներ, այս վերջին դատական ինստիտուտի գործողությունները ակնհայտ ճշտացող էին եւ դատարանի նկատմամբ ճնշումն էլ հավանաբար շատ ավելի մեծ էր քան նախկինում, որ ստիպեց անտեսել։ Ինչու, այսինքն իրենք սպասում էին, որ սահմանադրական դատարանը։ Ես կարծում եմ, սազուտ կարծիքա տպավորություն էս գործողությունները, որ համադրում եմ ցանկություն կար մինչեւ սահմանադրական դատանի որոշումը ինչ որ մեդիա արշավ սկսել մեղադրական եզրակացության ֆոնին, թե պետ միշտ ասել եմ, որևիցե մեկը չի կաշկանդել իրենց դատական իստերի դահլիճից դուրս մեղադրական եզրակացությունը հրապարակել, բայց դատական իստերի դահլիճից ներս դա պետք արվի դատավարության ընթացակարգերը պահելով։ Հիմա Աննա Դանիբեկյանը հաջորդ դատական իստին ինչ պետք է անի, որևէ կերպ հնարավոր չէ շրջանցել սահմանադրական դատարանի 3-վա հրապարակած որոշումը եւ նորից, այսպես ասենք, դա հաշվառելով, որ մոտ 3 տարի է այս գործի հետ կապված, դուք նշում եք, որ ճչացող հակասահմանադրական հակաիրավական պրոցեսներ են ընթանում, հնարավոր է օրինակ 3-7 օր Աննա Դանիբեկյանը, այսպես Իհարկե պատասխանատվություն ասածը մի քիչ փոխաբերական իմաստով, որտեղ բնականաբար չէր կարող ճիշտ ճանապարհ լինել, եթե իշխանությունը բոլոր դատականացիաները եւս ենթարկեցներ իրեն։ Բայց մենք տեսանք, որ սահմանադրական դատարանը նույնիսկ իրենց ներգրաված մասնակիցներով, նույնիսկ իրենց ոտնձգություններից հետո ամեն դեպքում նման որոշում կայացրեց։ Եվ Բախոդյան հոսել եք երկրորդ նախագահի հետ, ընդհանուր ինքը սպասում էր այսպիսի որոշման, թե ոչ, եւ որն է նրա ակնկալիքը, եւ ոչ միայն ձեր ակնկալիքը հետագա պրոցեսներում այդ դատական պրոցեսը։ Որոշումից հետո պարոն Քոչյանի դեռ եւս չենք հանդիպել, ակնկալիքը պայմանավորված չէ ինձ 3 կամ առաջի օրվանով մշտական ժամանակահատվածում, այդ մեր մասնագիտական հա կարծիքները լսելով միշտ ակնկալիք է եղել, որ այս հոդվածը պետք է ճանաչվի սահմանադրությանը հակասող։ Բայց իհարկե վերջին զարգացումները փոքր մտահոգություն առաջացնում էին, արդյոք հնարավոր կլինի իրավաբանությունը պահել իր բարձունքի վրա, որտեղ վերջին շրջանում դուք ինքներդ տեսնեք, թե ինչպես է սահմանադրությունը եւ օրենսդրությունը կամայական մեկնաբանության ենթարկվում ընդուփացնելով նրան, որ օրինակ դատական ակտերի պահանջներ չեն կատարվում իշխանության ներկայացուցիչների կողմից, դա էլ իր հետևանքը ապագայում առաջացնելու է։ Բայց ամեն դեպքում ունենք այն, ինչ ունենք, եւ այս պահին հնարավոր չէ որևէ տարբերակ, որևէ մեխանիզմ գտնել այս մեղադրանքը շարունակելու, որովհետեւ այդ հոդվածը պարզապես գոյություն չունի։ Որևէ դատախազ կամ որևէ դատավոր չի կարող գոյություն ունեցող հոդվածով, եւ դա ոչ մեկնաբանման հա մեր կամ իրենց, այլ պարզապես հիմա հատված ասել, հա, իրավունքի ուժով գործի ունեցող հոդվածը։ Իրավագետները, չգիտեմ, սահմանադրագետները չեն կարող ինչ որ մի, ոնց ասեմ, սահմանադրության շուտ կետ ավելացնել, որովհետեւ նրանք կարծես ամեն ինչ չակերտավոր կարողանում են, կապ չունի դա։ Իրականում այդպես չի, ամեն ինչ չեն կարողանում, եւ կամ ինչ ուզում անում են, ավելի կոնկրետ ասեմ։ Կան դեպքեր, երբ որ հնարավոր չի լինում հաղթահարել իրավական խոչընդոտները, ինչքան էլ ուզում պատրվեն ներսից, հնարավոր չի լինելու, եթե ինչ-որ տարբերակ կա, հավակային տարբերակը միշտ հուշել ենք սովետական միլիցիայի օրինակով կարող են գերբանը ինչ-որ բան գցել։ Եվ Մարկուդյան, վերջին հարց, հաշվառելով, որ երկրորդ նախագահը արդեն մի քանի հարցազրույցներով եւ ասուլիսներով ակնհայտ հայտարարել է, որ ինքը վերադառնում է քաղաքականություն, եւ իհարկե դուք իրավական ոլորտի ներկայացուցիչ եք, քաղաքական հարցերին աշխատում եք չպատասխանել, բայց պետք է այս հարցը ուղղեմ ձեզ, եւ նա նշել է նաեւ, որ ինքը մասնակցելու է արդեն քաղաքական ընտրություններին, գրելու է, ինչպես Ռոբերտ Քոչարյանն էր ասում, որպեսզի Ռոբերտ Քոչյանին փորձեն մեկուսացնել կամ հերոբայել այս գործընթացում, որովհետև մենք տեսնում ենք, որ այս
իշխանությունը ամեն անգամ իր հակակշիռը փորձում է բերել նախկին իշխանություններին, փորձում է հանրության, այսպես ասել, մենք սա ենք անում, բայց հիշում եք թե նախկիններն ինչ էին անում, դերևս այդ նախկինների մեջ են նաև, եթե իրենց այսպես պատկերացումներով առաջնորդենք, երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, հնարավոր է արդյոք որևէ քայլեր իրենք ձեռնարկեն, որպեսզի ամեն կերպ փորձեն Ռոբերտ Քոչարյանին հեռու պահել քաղաքական գործընթացներից։ Այս գործի շրջանակներում առնվազն դա հնարավոր չի, եթե ցանկություն կա, պետք է այլ բաներ փորձեն։ Գրպանը գցելու հետ։ Բայց էլ եմ ասում, արդեն անցել են ոսկի դարաշրջանը իրենց համար, երբ որ ամեն ինչ էշտ մարսվում էր, հիմա արդեն այդպես չի լինելու։ Շնորհակալություն Բախուդյան, կարծում եմ մենք առաջիկայում եւս նոր հնարավորություն ենք ունենալ խոսելու, սպասենք երեքշաբթի ներկանալու հանդիպումը։ Պատականիստը կանալու է, այս բոլոր հարցերը պետք է քննարկվեն եւ անցնենք առաջ։ Շնորհակալություն։